Պատմություն ամուսնության մասին Ջոն և Լիզա Բիվեր Ներածություն Միգուցե հարցնեք, արժեր արդյոք գրել ևս մեկ գիրք ամուսնության մասին Սա առաջին հարցն էր, որը տվեցինք մեզ Գոյություն ունի 3 պատճառ այս գիրքը գրելու համար Առաջինը, մենք զգացինք Աստծո առաջնորդությունը Բացի այդ, մեր երեխաները եւ աշխատակիցները խնդրեցին մեզ գրել այս մասին։ Եվ ի վերջո ձեզնից շատերը նույնպես խնդրել էին այսպիսի գիրք գրել։ Մենք գիտենք, որ գոյություն ունեն բազմաթիվ հրաշալի գրքեր ամուսնության մասին, դրանցից շատերն օգնել են նաև մեզ։ Այնուամենայնիվ, ավելի մանրակրկիտ ուսումնասիրությունը ցույց տվեց մի բաց թողում։ Մենք հայտնաբերեցինք, որ այդ գրքերի մեծ մասը գրվել է գլխավորապես ամուսիններից մեկի կողմից։ Հրաշալի ամուսնությունը հրաշալի համագործակցության արդյունք է։ Այնպես որ, մենք հավատում ենք, այն ինչի մասին մենք միասին կիսվում ենք այս թեմայով, մեծ արժեք ունի։ Մենք նույնպես գիտենք, որ պատմությունները տարբեր են, ինչպես եւ մերը։ Պետք է ասեմ, որ երկուսս էլ ուժեղ կամք ունեցող մարդիկ ենք։ Ես եւ Լիզան ավելի քան 3 տասնամյակ է ամուսնացած ենք եւ այդ ընթացքում բախվել ենք եզակի դժվարությունների։ Մենք հասկացել ենք հետեւյալը. քանի որ մեր փորձառությունը եզակի է, մեր տեսակետը նույնպես եզակի է լինելու։ Ավելին, մենք ցանկանում ենք խրախուսել տղամարդկանց եւ կանանց, ցույց տալով, որ ամուսնությունը կաղապար չէ, որը սահմանափակում է նրանց։ Մենք հավատում ենք, որ յուրաքանչյուրը ստեղծագործական թույլտվություն ունի կառուցելու իր ամուսնությունը, լավագույնս համապատասխանեցնելով այն իր կարիքներին եւ աստվածային կոչմանը։ Մենք հուսով ենք, որ այս գիրքը կօգնի ձեզ հայտնաբերել եւ գրել ձեր եզակի պատմությունը։ Ում համար է գրված այս գիրքը։ Այս գիրքը նրանց համար է, ովքեր պատրաստվում են ամուսնանալ, ովքեր արդեն ամուսնացած են կամ ցանկանում են իմանալ ավելին ամուսնության մասին։ Քանի որ մեր օրերում ամուսնալուծությունները եւ ամուսնական կյանքի աղավաղումները չափազանց շատ են, շատերն ընդհանրապես վախենում են սկսել իրենց պատմությունը։ Այն, ինչ դուք տեսել եք, չպետք է որոշի ձեր ապագան։ Կան մարդիկ, ովքեր թվում է չեն կարողանում առաջ անցնել իրենց պատմության այն գլխից, որը նրանց դուր չի գալիս։ Մենք չենք ցանկանում, որ դուք փակեք ձեր ամուսնության գիրքը։ Մենք ցանկանում ենք օգնել ձեզ, որ շրջեք էջը։ Կան նույնպես շատ ամուսիններ, ովքեր լավ ընկերներ էին եւ հավատում էին, որ իրենց սիրային պատմությունը երբեք չէր ավարտվելու։ Այնուամենայնիվ, նրանք հայտնաբերեցին, որ իրենց պատմության հրաշալի էջերն անսպասելիորեն պոկվել են ամուսնալուծության կամ կողակցի կորստի պատճառով։ Ձեր պատմությունն ավարտված չէ։ Այս գիրքը սպարիչ ձեռնարկ չէ, որը մանրամասնորեն քննարկում է ամուսնությունը։ Այս թեմայով կարելի է բազմաթիվ հատորներ գրել, եւ բացի այդ մենք չունենք բոլոր պատասխանները։ Այնուամենայնիվ որոշեցինք գրել մեր պատմությունը ընդգրկելով մեր կյանքի ամենակոտրված պահերը, քանի որ գիտենք, թե ինչ ճանապարհ ենք անցել եւ հավատում ենք, որ մեր անցած ճանապարհը կօգնի ուրիշներին։ Եվ ի վերջո, Հիսուսը դեռ կարծում է, որ ամուսնությունը այն պատմությունն է, որը արժե պատմել։ Ամուսնության միջոցով նա ցույց է տալիս, թե ինչպես է նա սիրում մեզ։ Մենք աղոթում ենք, որ այս գրքի էջերն արթնացնեն հավատք, հույս եւ սեր, թե ամուրիների, թե ամուսնացած մարդկանց, թե երիտասարդների, թե տարեց մարդկանց սրտերում։ Մենք կոչ ենք անում ձեզ, կրկին երազել։